Հոկտեմբերի 30-ին Վանաձորի Ստեփան Սարգսյանի անվան համալիր մարզադպրոցում տեղի ունեցավ Հայաստանի ազգային դենտո ֆուդոկան կարատեդո ֆեդերացիայի գավաթի առաջնությունը՝ նվիրված վարպետ Մերաբի Օկուջավայի հիշատակին։ Առաջնությանը մասնակցում են Հայաստանի տարբեր վայրերից 100-ից ավելի մարզիկ, ովքեր վաղ առավոտից շրջապատված էին միջազգային կարգի մրցավարներով և վարպետներով։ Այս առաջնության մասնակիցների պարտքն էր պահպանել արդեն հաստատված ավանդույթները և յուրաքանչյուր առաջնության ժամանակ պետք է երևա, որ բարձրացել են նրանց գիտելիքները և կարողությունները։ Մարզիկները պետք է հետևեն մարզիկներին, որոնք փորձառու են կամ որոնք դառնում են հաղթողներ կամ մրցանակակիրներ, սովորեն դա ոնց պետք է կատարվի, այսինքն փորձ են ձեռք բերում մեկը մյուսի միջոցով։ Եվ վերջին հաշվով խոնարհվում են, իրար շնորհակալություն են հայտնում մեկը մյուսին, պարտվողը կամ հաղթողը։ Պարտվողը ուրեմն շնորհակալություն է հայտնում իր հակառակորդին, որպես այն, որ ցույց տվեց, որ ինքը բավականին պատրաստված չէր, իր թերությունները հասկացավ, որ կարող է ընթացքում շտկել մինչև հաջորդ առաջնություն, և հաղթողը, որ շնորհակալություն է հայտնում պարտվողին, նույնպես, որ ցույց տվեց, որ ինչքանով էլ ինքը լավ պատրաստված։ Առաջնությունում նախ եւ առաջ կարևորվում է մասնակցությունը, հաղթողներ եւ պարտվողներ չկան։ Յուրաքանչյուր մարզիկ մասնակցելով առաջնությանը անց է կացնում ինքնաստուգում, հայտնաբերելով իր թերությունները եւ հյուրացնելով մյուս մարզիկների առավելությունները։ Ես անհատական կատարին մասնակցեցի, անցա եզրափակիչ փուլ, բայց պարտվեցի այնտեղ, լավ չարեցի կատար։ Հիմա մենք կարում ենք թմային կատա, այնտեղ պիտի հավասար բոլորի իրար հետ անեն։ Ու հետո միավորները հաշվում են։ Մրցունային շատ լավ է կազմակերպված, միշտ էլ անցկացվում է բարձր մակարդակի մեր ֆուդոկան ոճի մրցումները, տարբերվում է բոլոր կարատեներից իրենց կարգապահությամբ, իրենց անցկացնելու ոճով ու մասնակիցների կարգապահությամբ։ Առաջնությունը Վանաձորում կազմակերպել էր Լոռու և Տավուշի դենտո ֆուդոկան շոտոկան կարատե դոմարտարվեստի ֆեդերացիան, գոհեին թե հյուրերը, թե Լոռու և Տավուշի ֆեդերացիայի նախագահ Սուրեն Օչինյանը։ Մարտական ոգին իրենց հետ է տրամադրված են, որպեսզի այս առաջնությունը լավ անցնի։ Ինչպես տեսնում եք, անցնում է առաջնությունը 3 մրցակորգերում և յուրաքանչյուր մրցակորգում մրցավարները, որակյալ մրցավարներ կան, գլխավոր մրցավարները յուրաքանչյուր մրցակորգի սուսինները միջազգային կարգի մրցավարներ են, և մյուսներն էլ արդեն հանրապետական կարգի և լավ փորձ ունեցող, և վստահ են, որ անաչառ մրցավարություն կանցնի և երեխաները կստանան իրենց արժանին։ Մենք ուրեմն կազմակերպում ենք 2 տարին 1 անգամ, 2 անգամ Երևանում, 1 անգամ ուրեմն սենց հաջորդականությամբ Վանաձորում։ Դուք ունեք հրաշալի սպորտի պալատ, լավ հնարավորություններ, և բնականաբար ուրեմն կազմակերպիչները Սուրեն Օչինյանն է և նրա ուրեմն հրաշալի խումբը։ Առաջնության վերջում պարգևատրվեցին լավագույնս հանդես եկած մարզիկները, գլխավոր 2 գավաթները վաստակեցին երևանցիները, սակայն ամենաշատ գավաթները ստացան Լոռու և Տավուշի մարզիկները։ Սարգիս Գոքորյան, Վազգեն Մինասյան, Ֆորտունա, Լոռու մարզային հեռուստաընկերություն, Լուրեր։